ժպիտ լավատեսություն, բարձր տրամադրություն և իհարկե հետաքրքիր հյուր, ինչն է ձեր եթերում, փորձերի ու պարապմունքների հազարավոր ժամեր և նույնքան փայլուն ելույթներ աշխարի տարբեր բեմերում, մեր այսօրվա հյուրը պրոֆ արտ պարային ստուդիայի հիմնադիր, հայտնի պարուսույց Տիգրան Մանոյանը, պարարվեստի աշխարում տարիներ շարունակ իր հոգին է դնում, դնում է իր սերը և անմնացորդ նվիրում։ Առաջի քայլերից արդեն երևում էր նրա աշխատասիրությունը, աշխուժությունը, ուշադրությունը։ Չի դադարել փնտրել, չի դադարել պրպտել, չի դադարել փորձել գտնել իր տեսակում, ոչը։ Ինքը ունի իր ձեռագիրը մեր պարարվեստի մեջ։ Կարող եմ ասել շփվող ընկերասեր և նորարարություն պրպտող անձնավորություն։ Ամենաշատը կարող եմ առանձնացնել ներասերը դեպի հայրենիքը։ Ճանաչելով նրան, ճանաչում ես դու Հայաստանը իր ամբողջ գույներով։ Ինձ համար պրոֆարտն ապրելակերպ է, իմ առօրյայի մի մասը, և առանց պրոֆարտի ես չեմ պատկերացնում իմ ապագան ու կյանքը։ Իրենք մեր հայ ազգի պատիվը բարձր են պահում և Հայաստանում, և սահմաններից դուրս։ Բարի երեկո, Տիգրան։ Բարի երեկո։ Շատ շնորհակալություն ձեր այս գեղեցիկ տանը մեզ հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ մեր տանը ձեզ հյուրընկալելու համար։ Հաշվի առնելով ձեր խելագար գրաֆիկը ու խելագար ռիթմը, ես մտածում եմ, որ դուք ընտրել եք Երևանի ամենախաղաղ անկյունը և կառուցել տունը, որտեղ դուք կարող եք լիարժեք հանգստանալ աշխատանքային օրվա երուզեռից ու ամեն ինչից, շատ սիրուն հատված է և շատ խաղաղ։ Ճիշտ եք նկատել, հենց մեր առօրյա թողուբողն է մեզ ստիպել գալ և ապրել մի քիչ քաղաքից դուրս, բայց լինելով քաղաքի ներս։ Հիմա մենք հետ դառնանք դեպի ձեր մանկություն։ Սիրապեպը Պարի հետ սկսվել է 6 տարեկանից, չէ՞։ Այո, ես ծնվել, մեծացել եմ Կանաքեռ Զեյթունում։ Ահա։ Կանաքեռի մեր բակում մեր հարևաններով կարծես մի տուն, մի ընտանիք լինենք մինչև այսօր։ Ահա։ Եվ մեր հարևանների բոլոր երեխաները եկավ ժամանակ, որ որոշեցին գնան Պարի։ Ահա։ Եվ մեր դիմացի հարևանը մի օր եկավ և ինձ առանց ասելու տարավ այն ժամանակվա Գրանցան մշակույթի տան, հենց Գրանցան Պարային համույթ, որտեղ էլ առաջացավ իմ սերը Պարի հանդեպ, իշնորիվ իմ անփոխարինելի ղեկավարների, Էդգար Հովանեսյանի և Անդրանիկ Գրիգորյանի։ Դուք ձեր առաջին բեմը հիմա հիշում եք։ Առաջին բեմը հիշում եմ, շատ լարված էի, շատ ձիկ էի։ Այո, հիշում եմ, հենց Գրանցան մշակույթի տան բեմում էր, կարծես այդ կադրերը հենց հիմա աչքերիս առաջ են։ Հետաքրքիր զգացողություններ էր։ Գրանցան Պարային համույթը երկար տարիներ գործնություն ծավալելուց հետո տեղափոխվեց Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Արաբկիրի 110 տուն, վերանվանվեց Ամբերդ Պարային համույթի, որտեղ շարունակեցի պարել և հետագայում ստացա առաջարկ դասավանդելու, աշխատեցի 7 տարի Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Արաբկիրի 110 տուն Ամբերդ Պարային համույթը։ Այսինքն ձեր առաջին աշխատանքային հասցեն դա է եղել։ Այո։ Լավ, իսկ հետո ընտրեցիք ակադեմիական ճանապարհ և գնացիք ուղիղ մանկավարժական ինստիտուտ, հա, կուլտուրայի ֆակուլտետ։ Տրամաբանական էր, որ մանկավարժական ուղին ինձ համարեցի հոգեհարազատ և պետք էր, որ ունենայի բարձրագույն կրթություն, կրթվեի էլ ավելի պրոֆեսիոնալների մոտ, և ընդունվեցի Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Կուլտուրայի ֆակուլտետի Պարարվեստի Մանկավարժություն ամբյոնում, որտեղ սովորեցի 4 տարի բակալավրիատ, այնուհետև ևս 2 տարի մագիստրոսական ճանապարհ անցա։
Ինչ տվեցին այդ 4 տարիները ձեզ։ 4 տարիները ինձ տվեցին ճանաչել, թե որտեղ եմ ես գտնվում եւ ինչ ուղի եմ բռնել։ Այսինքն ճանաչեցի պարարվեստը խորապես, ճանաչեցի մանկավարժությունը, հոգեբանությունը եւ կարելի ասել կայացա որպես մանկավարժ, հենց մանկավարժական համալսարանի դռներից ներս։ Իսկ ձեր համար ինչ նշանակություն ունի ձեր կենսագրության այն հատվածը, որը կապված է բարեկամություն Պարի համույթի հետ։ Բարեկամություն Պարի պետական անսամբլը ինձ համար պարվեստի մեծ դպրոց է։ Վաստակաշատ Հայաստանի ժողովրդական արտիստ Նոար Մերաբյանի ստեղծած անսամբլը իրականում կարելի է համարել ինչ որտեղ լավագույնը, քանի որ այնտեղ ոչ մեկ ուղղություն է ուսումնասիրվում, այլ ուսումնասիրվում է եւ հայկական պարը, եւ դասական պարը, եւ աշխարհի ժողովուրդների պարերը, հենց անունն էլ ամփոփում է բարեկամություն անսամբլ, որտեղ ես կայացա որպես բեմի պրոֆեսիոնալ արտիստ, կայացա որպես ճիշտ վերցնող, և կայացա որպես մասնագետ, ինչու՞ չէ, նաև այդպես կարելի ասել։ Բարեկամություն անսամբլում պարել եմ 5 տարի, և կարելի ասել պարային լավագույն տարիներս էին 2009-ից մինչև 2013-14 թվականները, ես այնտեղ էի։ Մեծ ճանապարհ եմ անցել բարեկամություն անսամբլի հետ, ինչպես Հայաստանում, Հայաստանի սահմաններում, այնպես էլ Արտասամանյան հարթակներում, եւ շատ ուրախ եմ, որ կարողանում եմ կապս մինչեւ այսօր պահել իմ սիրելի, իմ հարազատ բարեկամություն անսամբլի հետ։ Վստահ եմ, որ ձեր սերը փոխադարձ է, այնտեղ էլ ձեզ են շատ սիրում, եւ երբ մեր տեսախցիկը հայտնվեց Նորայր Մեհրաբյանի կաբինետում, ինքը օգտվել է այդ հնարավորությունից, ուղիղ դիմեց ձեզ եւ նաեւ ունի անակնկալ ձեր համար։ Տիգրան ջան, մենք հարցազրույց չեմ տալի, ես քեզ հետ ուզում եմ խոսեմ, ոնց որ կնստենք ինչ որ միտեղ եւ կզրուցենք։ Ոչ մի բան չկա, որ ես քեզ ասեմ, այսպես արա, այնպես արա, այսպես նստիր, այնպես վերկա, դու հասուն մարդ ես, դու կազմակերպված մարդ ես, ես դա դեռ զգացել եմ, երբ որ դու բարեկամությունում աշխատում էիր, քո նվիրվածությամբ, քո կուլտուրայով, քո դիսցիպլինայով։ Ես ուղղակի քեզ ցանկանում եմ երկար կյանք, աշխատասիրություն ամենակարևորը, աշխատասիրություն, եւ գիտեմ, որ կոլեկտիվի բոլոր անդամները քեզ շատ հարգում են, ազնիվ են քո նկատմամբ, չէ՞ որ ազնվությունը մարդու ամենաբարձր բնորոշ հատկությունն է, եւ հավատքը քո եւ անսամբլի քո սաների նկատմամբ պետք է հավատք լինի, ինչ որ գործով սիրով պետք է անեն, հավատքով պետք է անեն, որպեսզի ընդհանուր մակարդակը բարձրանա։ Ես կուզեմ, որ դու այդ նշաձողը, որ դրել ես այսօր, ավելի բարձրանա, չկանգնեք ձեր բերած հաջողությունների վրա, այլ անեք այն, ինչ որ դու սկսել ես, այդպես գնաս։ Ես հավատում եմ քեզ, իսկ հավատը շատ բարձր բան է, երկու կողմանի պետք է լինի այդ հավատքը։ Հաշվի առնելով քո այս տարիների աշխատանքը, քո մարդկային վերաբերմունքը բոլորին նկատմամբ, եւ բոլորն են ասում, ոչ միայն ես եմ ասում, բոլորին նկատմամբ, եղիր այդպես, քննադատությունից մի վախի, լսիր, դու քունը վերցրու եւ արա, դու լավ մարդ ես։ Եվ վերջում ուզում եմ մի անակնկալ քեզ մատուցեմ, Տիգրան, ես ուզում եմ հրավիրեմ, որ դու գաս բարեկամությունում բեմադրություն անես։ Մեր դռները միշտ բաց են շնորհալի երիտասարդների համար, իսկ դու մեծ ճանապարհ ունես անցնելու, եւ կանանչ ճանապարհ եմ քեզ ցանկանում։ Ինչ որտեղ անակնկալ էր ուղերձը Նոար Գուրգենիչի, եւ ինչպես կարելի է հրաժարվել
վաստակավոր կոլեկտիվ բարեկամություն պետական անսամբլում քեզանից ինչ-որ մի բան թողնելու հնարավորությանը։ Սիրով, մեծ սիրով։ Մենք խոսեցինք Նորայր Մեհրաբյանի մասին, այ մարդիկ անուններ, ուսուցիչներ, որոնց դուք միշտ շնորհակալություն եք հայտնում։ Դա իմ կյանքի ամենակարևոր կետերից մեկն է, որտեղ ես միշտ հիշում եմ իմ ուսուցիչներին եւ ինքս այսօր զբաղվելով ուսուցչական գործունեությամբ փորձում եմ լինել նրանց նման։ Եվ անունները բազմաթիվ են, սկսած իմ հանրակրթական դպրոցից, իմ մասնագիտական ուղղվածությունից, մինչև կյանքի ընկերներ, չէ՞ որ կյանքի ընկերները նույնպես ուսուցիչներ։ Առաջինը ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ կյանքի ամենամեծ ուսուցիչներին, ծնողներիս, հորս Ռազմիկ Մնոյանին եւ մորս Անահիտ Աբրամյանին, քանի որ ծնողը ամենալավ, ամենաերևելի, ամենակարևոր օրինակն է զավակի, եթե ուզում ես երեխատ լինի դաստիարակված, պիտանի հայ, լավ մարդ, ապա ինքդ եղիր լավ ծնող։ Իմ առաջին դասղեկ Գոհար Մկրտչյանին եմ շնորհակալ, ուղակի մեն ասմիկին, Էդգար Հովանեսյանին, Անդրանիկ Գրիգորյանին, ժողովրդական արտիստ Նոր Մերաբյանին, մանկավարժական համալսարանի պրոֆեսորա դասախոսական կազմին, իդեպս ամբյոնի վարիչ Կարեն Գևորգյանին, կարևոր ավակ ընկեր, ավակ բարեկամ, դասախոս, մեծագույն ուսուցիչ Գագիկ Քարապետյանին եմ շնորհակալ։ Շատ մեծ բան եմ սովորել իմ ժողովրդական պար դասավանդած դասախոսից, լեգենդար Արտաշես Կարապետյանից, Լուսա Հոգի Խաչիկ Մարկարյանից եւ բազմաթիվ են իմ կուրսղեկ Վոլոդյա Շահավերդյանից եւ շատ-շատերից, նրանք շատ են, այս պահին ես դժվարանում եմ անուններ թվարկել, որովհետև կյանքում իմ տեսակը ինպիսին եմ համարում, որ կարողանում եմ սովորել անգամ ինձանից կրծերից, ինձանից ավակից եւ առհասարակ կյանքից, բնությունն էլ է ուսուցիչ, գիտեք։ Այո։ Առօրյան է ուսուցիչ, նայած ինչ հայացքներով եւ ինչ տեսքով ես նայում կյանքին։ Մարդիկ, ովքեր ծանոթ են Տիգրանի հետ, եթե ուզում են իմանան Տիգրանը ոնց է աշխատում, ուղղակի իրան լավ ճանաչելուց անմիջապես կարելի է ենթադրել։ Եթե դուք լսել եք Տիգրանը ոնց է խոսում, ուրեմն հասկանաք, որ ինչքան նա կարողանում է գեղեցիկ մաքուր հայերեն խոսել, ուրեմն այդ նույն գեղեցիկ մաքուր հայերենով, շատ հասկանալի հայերենով բարև է մադրում, բարվորը ունի ասելիք, բարվորը ունի շատ շարադրված տեսակ, շատ համահունչ բառերը մեկը մյուսին կպած, նույն ձևի շարժումներ են, որ համահունչ դառնալով երաժշտության հետ դառնում են շատ գեղեցիկ բառ։ Եթե դուք տեսել եք ոնց է հագնվում Տիգրանը Մնոյան, ուրեմն միջապես պատկերացրու կունենաք, թե ինչ տարածներով ելույթ կունենա Տիգրանի խումբը։ Կոկիկ, մաքուր, ճաշակով, ճիշտ գույների մեջ եւ այլը։ Եթե դուք երբեմիցե առիթ եք ունեցել Տիգրանի հետ շփվել կենցաղում եւ գիտեք, թե նա իրեն ոնց է պահում կենցաղում, ուրեմն հասկանաք, թե նրա բեմադրությունները ինչ էսթետիկ մաքուր մակարդակի վրա են։ Նա շատ աշխատասեր է, նախ աշխատում առաջին ինքը իր համար, ինքնա իրան կրթում, հետո այդ ամեն ինչը փոխանցում է սերունդերին։ Եվ շատ-շատ ուրախ եմ, որ ունեմ Տիգրանի նման լավ ընկեր, լավ հայ մարդ, որը որ այսօր մեր Հայաստանում պահում է մեր պարարվեստը եւ բարձրացնում է բարձր մակարդակի։ Լավագույններից մեկն է մեր ժամանակի պարարվեստի երիտասարդ մասնագետներից մեկը։ Շատ ուրախ եմ, որ ինքը իր երազանքը իրականացնում է։ Իր այս երիտասարդ տարիքում իր այն մեծ ճանապարհը, որը ինքը դեռ պետք է անցնի, հաղթահարի ու հասնի, արդեն այդ ճանապարհը ինչ որ մաս հապել է, անցել է եւ պատվով, փառքով գնում է առաջ։ Իր մտքերը, իր մտահղացումները, իր պարային բեմադրությունները, դրա մասին են խոսում։ Իր ամենահամերգները, իր կազմակերպչական ձիրքը բավականին խստապահանջ, նրբանկատ, ֆանտազիա ունի անպատկերացնելի, ինչը որ հարիր է
գեղարվեստական ղեկավարին, ինչը որ պետք է ունենա գեղարվեստական ղեկավարը, Տիգրանը այդ ամեն ինչը ունի։ Դրա արդյունքում ունենք այն, ինչը ունենք, ունենք գեղեցիկ համույթ, Տիգրանի ղեկավարության պրոֆարտ համույթը, որը իր կատարողական բարձր մակարդակով ու տվյալներով միշտ էլ զարմացրել է մեզ բոլորիս։ Տիգրանը որպես արդեն վստահ փորձառու պարուսույց եղավ եւ որոշեց արդեն ստեղծել իր խումբը։ Իհարկե դա անկեղծ ասած որպես ծնող առաջին անգամ մի քիչ դժվար է դիտվում, որ երեխան ուզում է քեզանից հեռանալ, բայց կյանքը այնպիսին է, որ ամեն մեկը արդեն ուզում է իր կյանքը դասավորել եւ բնականաբար մենք բաժանվեցինք այդ առումով, ինքը ստեղծեց իր նոր խումբը եւ ինքը իր մտածելակերպը կարող եմ այսպես բնորոշել, որ ավանդույթից կարճած եւ նորարարությունները համադրելով ինքը ստեղծեց իր խումբը եւ որը որ հաջողություն ունեցավ։ 2014 թվականը ճակատագրական էր ձեր կյանքում, որովհետեւ դուք ստեղծեցիք ձեր ընտանիքը եւ ստեղծվեց Prof Art Parain Studio։ Ընտանիքին հետո կանդրադառնանք, իսկ որտեղից գաղափարը ստեղծելու Parain Studio, հենց քո սեփականը եւ ինչու Prof Art անունը որտեղից։ Prof Art-ը կար մինչ 2014 թվականը, որը զբաղվում էր ավելի շատ կոմերցիոն գործունեությամբ։ Ահա։ Իսկ հենց 2014-ին մենք կնոջս հետ համատեղ ստեղծեցինք Prof Art Parain Studio-ն, որը արդեն 10 տարեկան է եւ 10 տարվա ընթացքում բավականին մեծ քայլերով ու բավականին մեծ ճանապարհ է անցել։ Մեկնարկի պահին դուք պատկերացնում եք, որ 10 տարի հետո կունենաք այս հաջողությունների շղթան։ Մեկնարկի պահին իհարկե պատկերացումներս այս պահին չեմ կարող մտաբերել, բայց որ 10 տարի հետո կլինենք այս աստիճանի եւ այս կարգավիճակում, այս պահին ինձ հաճելի է։ Քանի որ այն նպատակը, որ դրել ենք Prof Art-ի ներսում, կարող եմ ասել, որ լիովին կարողանում ենք աստու կամոք իրականացնել։ Որ տարիքից են հաճախում Prof Art։ Prof Art հաճախում են գիտակից տարիքից, 6 տարեկանից, հաճախում են, ինչպես սկսվում է ուսումնական տարին սեպտեմբեր ամսին, այդպես էլ մեզ մոտ է սեպտեմբեր ամսին, չեն կարող Prof Art գալ, երբ ցանկանան, այսինքն մենք փորձում ենք կերտել սերունդ, ովքեր պիտանի կլինեն հայկական պարարվեստին, այլ ոչ թե պիտանի կլինեն իրենց նեղ ընտանիքին կամ բարեկամական միջոցառումներին։ Շատ կարևոր մի դետալ, հա, Prof Art-ում մի փաստ, որը վկայում է հենց դրա մասին, ու երբ ես առաջին անգամ բացեցի Prof Art-ի դուռը, մտա ներս, շատ հուզվեցի եւ արձանագրեցի, որ դուք ստեղծել եք ակադեմիական միջավայր, դրա մասին վկայում է ձեր պատը մշակույթի երևելիների եւ պարարվեստի երևելիների նկարներով։ Դա նշանակում է, որ դուք կանգնած եք դասական ակունքներում եւ դուք կարեւորում եք մշակույթը եւ գիտեք հարգել անցած ճանապարհը, հա, այն պլազդարմը, որի վրա դուք հանգիստ հիմա քայլում եք։ Այո։ Եվ դա խոսում է հենց այդտեղ ստեղծված մթնոլորտի մասին։ Մենք երբևէ պիտի չմոռանանք, թե որտեղից են գալիս, ովքեր են կանգնած մեր ակունքներում։ Եվ նեղ մասնագիտական տեսանկյունից, երբ որ ես ինքս պարվեստի ներկայացուցիչ եմ, պարվեստը կրողն եմ, շատ լավ ուսումնասիրում եմ պարվեստի ներկայացուցիչների անցած ուղին, կենսագրությունը։ Եվ այն մարդիկ, այն սերունդ, այն երեխաներ, այն մեծահասակներ, ովքեր իրենց ոտքը դնում են Prof Art-ի ներս, ոչ միայն դասարան մտնելիս, այլ նաև
Հենց սկզբում ֆոյեում պիտի տեսնեն այն մարդկանց դեմքերը, ովքեր հայկական արվեստը փոխանցել են մեր ուրեր, այն մարդկանց դեմքերը, ովքեր հայկական պարարվեստը և ոչ միայն պարարվեստը, ինչպես նկատեցիք, հայ կոմպոզիտորներին նույնպես ներառել ենք մեր կապում, մեր պատին, մարդիկ պետք է հասկանան, որ եթե իրանք ապրում են այս պահին, այս դարաշրջանում և իրենց փոխանցվել և հասել է այն մշակութային գանձարանը, որը մենք կրում ենք, հասել է հենց այդ մարդկանց շնորհիվ։ Դա շատ կարևոր է և մեծ է ցանկությունս, որ մարդիկ ոչ միայն նայեն անուն ազգանունները և նկարները, այլ նաև դա լինի իրենց համար ցիտատ, ուղում, որ գնան և գտնեն այդ մարդկանց կենսագրությունը և ծանոթանան։ Ինչու հենց այդ մարդը։ Արդեն 7 տարի է հաճախում եմ, Պրոֆարտը արդեն դարձել է իմ երկրորդ տունը։ Ստեղծել է մի ընտանիք, որի անբաժան մասնիկ կազմում մենք, ու այստեղից կարող եմ ասել, որ ոչ մեկս էլ չենք կարողանում հեռանալ, հենց ինքս ես անընդհատ կապված եմ, անընդհատ ուզում եմ մնալ, անընդհատ ուզում խոսել, ինչ որ հարցեր քննարկել մեր շատ սիրելի ղեկավարի հետ։ Ընկեր Տիգրանը նախ պարոսուս լինելուց մեզ լավ ընկեր է, և նա ամեն դասի վերջում մեզ խորհուրդներ է տալիս և խոսում է մեր հետ։ Ընկեր Տիգրանը մեզ համար ոչ միայն լավ պարոսույց է, այլ նաև մարդ, ով մեր մեջ արթնացնում է մեծ սեր դեպի արվեստն ու հերենասիրությունը, մերը հետ անցկացրած ցանկացած դաս շատ ավելին է, քան պարզապես քայլերն ու շարժումները։ Կարող եմ վստահաբար նշել, որ ոչ միայն մեր պարի ուսուցիչն է, այլ նաև կյանքի ուսուցիչը, ով մեզ բացի ճիշտ պարելուց սովորեցնում է նաև ճիշտ խոսել, ճիշտ քայլել, ինչպես նաև դասերակվել և դառնալ ազգին պիտանի մարդ։ Հպարտանում եմ նրանով, քանի որ նա կարողանում է համերգներ կազմակերպել ոչ միայն Հայաստանի Հանրապետության սահմաններում, այլ նաև Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, փոխանցելով հայկական մշակույթը։ Պրոֆարտում կրթվում են անդադար, կրթվում են միջանցքներում, կրթվում են դասամիջոցին, կրթվում են նույնիսկ ճամփորդությունների ժամանակ, դե դրանց հետո էլի կանդրադառնանք, ինձ հետաքրքիր է այ ժամանակակից հայկական պար։ Ինչպիսին է այն։ Դրանք ինչպիսին էլ լինեն, դրանք հենց կրողն են մեր կենցաղը։ Պարը ինչ է, պարը եկել է ազգից, կենցաղից, վերցված է ժողովրդի ապրելակերպից։ Պարը բոլոր ժամանակներում եղել է կենցաղի անբաժան մաս։ Ի տարբերություն այսօրվա, նախկինում պարերը պարել են ցանկացած գործ անելու ընթացքում։ Եվ մեր պարային շտեմարանը, պարային գանձարանը այնքան է հարուստ, որ մենք իրոք կարելի ասել գլուխ կովելու տեղ ունենք։ Ժամանակակից հայկական պարը, ուզենք թե չուզենք, պիտի համապատասխանի ժամանակակից միջավայրին։ Այո։ Ինչ է պահանջում ժամանակակից միջավայրը։ Ժամանակակից միջավայրը պահանջում է մերօրյա մոտեցում, պահանջում է գունային, լուսային, էկրանային մոտեցում։ Ժամանակակից կոմպոզիտորները գրում են այնպիսի ստեղծագործություններ, որտեղ որոշակի շեղումներ են տալիս, բայց դա շատերը անում են այնքան ճաշակով, այնքան գեղեցիկ, որ ինքդ լսելով մեղեդին փորձում ես ներկայացնել հենց այդպիսին, ինչպիսին, որ կարծում ես ստեղծագործել է ժամանակակից կոմպոզիտորը։ Եվ ժամանակակից հայկական պարը, կարծում եմ, պետք է, պարտավոր է մեր բալետմեյստերների, բեմադրողների, պարաստեղծների կողմից ներկայացվի այնպես, որ հակունքներից մեզ հասած հսկական ժառանգությունը կարողանանք իրապես ներկայացնել մեր օրյա ձևով, չմոռանալով, չկորցնելով այն պատմությունը, որը կրում ենք։ Ձեր պարերը ինչպես են ստեղծվում։ Ստեղծվում են կոնկրետ իմ պարագայում շատ պատահական։ Հնարավոր է ես լինեմ ոչ պարային միջավայրում, այդ պահին կա միտք, կա ցանկություն, և ես այդ միջավայրից մի պահ առանձնանամ, այդ միտքը անպայման գրի առնեմ ու նորից ներգրավեմ այդ միջավայրում։ Դա մի տարբերակ։ Պարերը ստեղծվում են
սիրուց։ Բարերը ստեղծվում են գործի նկատմամբ մեծ պատասխանատվությունից։ Բարերը ստեղծվում են երեխաների վերաբերմունքից, առօրյայից, բնությունից, տեսակից, կյանքից։ Բարերը ստեղծվում են շատ պատահական, շատ տարբեր ձևերով, այսինքն այստեղ մենք իհարկե ստեղծում ենք տարվա պլան, պատկերացնում ենք այս տարի ուր պիտի գնանք, ուր պիտի հասնենք, բայց ցանկացած պրոֆեսիոնալ արվեստագետ կարծում եմ կփաստի միտքս, որ շատ դեպքերում արվեստի մեջ կարևոր է հենց պատահականությունը, կարևոր է իմպրովիզացիան, կարևոր է ստեղծելու պահը ճիշտ բռնելը։ Բարերը հենց ստեղծվում են այդպես։ Իհարկե տարական դասարաններում մեզ մոտ ունենք հստակ պլան, որը իրականացնում ենք, բայց արդեն պրոֆեսիոնալ ասպարեզում, որտեղ աշխատում ենք մեր ավակ խմբերի եւ պրոֆեսիոնալ համույթի հետ, իրականում բարերը ստեղծվում են շատ պատահական։ Ինքը փորձում է ժամանակակից ինչ-որ մոտեցումներ մտցնել, դա կլինի հագուստի մեջ, դա կլինի ինչ-որ շարժումների մեջ, ու ինչը միշտ շատ լավ է ընթանում։ Այսինքն երեխաներն էլ չեն ձանձրանում, հանդիսատեսն էլ չի ձանձրանում, այսինքն հանդիսատեսնելը հաճելի, որ ինչ-որ յուրովի այլ ինչ-որ տեսակի է տեսնում այդ նույն պարը։ Տիգրանի մոտ կա պարի ասպարեզում նոր մղումներ, նոր բաներ բացահայտելու, իր մոտ այդ ստվերի միջոցով պարը, արտիստիզմը, այդ պարը նոր ձևի, ժամանակակից ձևը մատուցելը եւ ձգտում ավելի նոր բաների հայտ բերելու շատ գովելի է եւ կարծում եմ իր ամոթ դա ամեն ինչը շատ գեղեցիկ ու հետաքրքիր է ստացվում։ Նրա զգեստապահարանը միշտ թարմացվում է, նրա բեմադրությունները ասենց յուրահատուկ ձեռագիր ունեն։ Ինչ ասեմ, ես կուզենայի, որ իր նման մարդիկ շատ լինեն բոլոր ասպարեզներում, միայն պարարվեստում չէ, որովհետև եթե իրա նման մարդիկ մեր երկրում շատանան, մենք կարողա, չգիտեմ, չեմ կարող 100% ասել, բայց գուցե այս կոլապսից դուրս գանք։ Երիտասարդ պարուսույց բեմադրողների մոտ սովորաբար այսպես է, լսում ենք երաժշտությունը, մտածում ենք դրա շուրջ, հնարավոր է մի քանի անգամ լսելուց հետո այդ միտքը ծագի մեզ մոտ, թե ինչպես պետք է մտածել։ Ես միշտ զարմանում եմ, ինչպես է նա շատ արագ կողմնորոշվում։ Լսում է երաժշտությունը, արագ այդ պահին արդեն ինքը միտքը ունի, գրառում է անում եւ 2-3 օրվա ընթացքում արդեն բեմադրությունը պատրաստ է ու անսպառ։ Ինքը կարող է շաբաթվա ընթացքում 2-3 բեմադրություն անել, իսկ դա կարծում եմ խոսում է իր անսահման մտքի թրիչք ունենալու մասին եւ շատ ճկուն միտք ունենալու մասին, ու ես չգիտեմ իրան դուր կգա թե ոչ, պիտի նաեւ բացահայտեմ գաղտնիք, շատ քչերը գիտեն այդ մասին, ինքը նաեւ ավելի երիտասարդ տարիներին բանաստեղծություններ է գրել, եւ մենք մի փոքրիկ այդպես գիրք ունենք իր բանաստեղծություններով, որը պահում ենք մեզ հուշ։ Երևի թե դա էլ հենց այդ ստեղծագործ մարդու ընտրած ուղու մասին է խոսում։ Մեծ է ձեր համերգների քանակը եւ մեծ է աշխարհագրությունը, հա։ Կա ամենատպավորիչ համերգ եւ ամենաշատ ծափահարած դահլիճ, հա, այդպիսի մի բեմ։ Թե բոլորն են այդպիսին։ Պիտի լինեմ անկեղծ եւ ասեմ, որ շատ բեմեր եմ տեսել։ Իհարկե, մեծ է աշխարհագրությունը, ասեցի։ Շատ համիսատես։ Շատ տարատեսակ, շատ բազմամանույթ։ Եվ տեսակավորել եմ իմ մեջ ազգերին։ Ահա։ Եվ հանդիսատեսին։ Բայց հետա քրքիր է։ Այո։ Բայց ամենատպավորիչ ելույթը մեր հենց այս տարվա 10 տարվա ամփոփում քնություններ։ 3 համերգ, չէ՞, 3 օր տևեց։ 3 օր։ Տոնական օրերը։ 3 օր տևեց, հուլիսի 13, 14 եւ 15։ Այլն համերգներ էին։ Իհարկե շնորհակալ եմ։ Իհարկե ամենակարևոր համերգը մեր հուլիսի 14-ի հոբելյանական 10-ամյակի համերգներ, որտեղ ելույթ էր ունենում մեր պրոֆարտի 10-ամյա սերունդը, ելույթ էին ունենում մարդիկ, ովքեր կարծես անճանաչելի էին դարձել 10 տարի առաջ եւ 10 տարի հետո, եւ մենք պատրաստեցինք հենց 3 հոլովակ, որտեղ խոսում էինք հենց այդ մասին։ Եվ կարելի ասել մեր 10 տարվա ամբողջ համաշխարհային շրջագայությունների
տեղի համերգների ամփոփումը հենց տեղի ունեցավ հուլիսի 14-ին 2024 թվականի Սունդուկյանի անվան թատրոնում, որտեղ պատվով հպարտորեն կարող եմ ասել ելույթ ունեցանք եւ նաեւ առիթից օգտվելով եւս մեկ անգամ շնորհակալություն կհայտնեմ այդ օրվա բեմում գործող բոլոր մարդկանց, արտիստներին, տեխնիկական անձնակազմին եւ մեր հրաշալի հանդիսատեսին։ Կատալոգական բարձր տվյալներով օժտված արտիստներ, այսինքն այդ ումից է, ղեկավարից, մի մարդուց, ով տվել է ստացածը իր սաներին, իր մոտ բարող արտիստներին։ Կատալոգական բարձր տվյալներ, բարձր մակարդակ, գեղեցիկ գույներ, բեմադրական բարձր մակարդակ, որի ականատեսը եղանք մենք բոլորս։ Պրոֆարտը գնահատված է հանդիսատեսի կողմից, գնահատված է մշակույթի գործիչների կողմից, գնահատված է նաև նախարարության մակարդակով, այսինքն բոլոր ինստանցիաներով դուք արդեն կարողացել եք գրավել ուշադրություն եւ ստանալ ամենակարևորը՝ գնահատականը։ Այս հաջողության համար, հա, անցած ճանապարհի դուք որպես ղեկավար, որպես անհատ, որպես մշակույթի գործիչ եւ պարզապես որպես մարդ, ձեր բնավորությամբ որ գծերին եք պարտական։ Պարտական եմ իմ բնավորության մի քանի գծերի։ Ես չունեմ ակնկալիք ոչ ոքից, ոչ մի ձևի, քանի որ ինքս իմ արվեստի առջև մաքուր եմ եւ ազնիվ։ Ես ունեմ գողանալու շնոր, որը նաև իմ գողակիցներն են։ Այսինքն ես գողանում եմ իմ ամեն օրվա համար։ Օրս կանցնի հագեցած, կանցնի դժվարություններով լի, կանցնի պրոբլեմներով լի, ես շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Աստծուն, որ այդ օրը ապրեցի։ Կարևորում եմ իմ կյանքում պատասխանատվության մոտեցումը։ Ուզում եմ լինել պատասխանատու։ Պատասխանատու իմ գործի հանդեպ, պատասխանատու սերնդի, ընտանիքի, պատասխանատու մարդկանց եւ խոսքի նկատմամբ։ Երբ որ խոսում ես ինչ-որ մի բան, դիմացինիդ ասում ես ինչ-որ մի բան, վերջ, դու պիտի դանես։ Չպիտի փնտրես պատճառ չանելու, անգամ եթե ճանապարհին լինեն բարդություններ։ Երբ բեմում ձեր սաներն են, իսկ դուք կուլիսներում եք, այ ինչպես են զգացողությունը։ Ես երբ կուլիսներում եմ, կարծես եւ բեմում եմ, եւ լուսային ռեժիսորի կողքին եմ, եւ ձայնային, եւ էկրանավորման, եւ հանդերձարանում եմ մտքով կհասցնեն հակնվել թե ոչ, բայց կարելի ասել փորձառությունը վերջին տարիներին բերեց այն կետին, որ այդքան շատ չեմ լարվում։ Եվ առաջվապես չեք ուզում։ Չեմ, առաջվապես չեմ ուզում, որովհետեւ փորձառությունը բերում է, հասցնում է մի կետի, որ դու համերգից առաջ գիտես ինչպես անել, որ համերգի օրը չլարվես։ Դուք շատ եք շրջագայել, շրջագայել եք Եվրոպայով մեկ, նաև շրջագայել եք ԱՄՆ-ով մեկ, հա՞։ Տպավորիչ շրջագայությունը ԱՄՆ-ն էր երևի։ ԱՄՆ-ում շրջագայել են երկու անգամ։ Այո։ 23 եւ 24 թվականներին։ Առաջին անգամ շրջագայեցինք 25 նահանգով, երկրորդ անգամ 17 նահանգով։ Տպավորիչ են բոլոր շրջագայությունները, որովհետև մեր շրջագայությունները մեզ համար չեն միայն։ Մեր շրջագայությունները մեր երագույնի համար են, մեր արվեստի, մեր մշակույթի համար են։ Մենք գնում ենք գիտակցված, որ մեր ելույթով օտար հանդիսատեսը ճանաչում է հային։ Եվ Հայաստանը։ Եվ Հայաստանը։ Այո։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շրջագայել ենք եւ հայկական մշակույթը տարածել ենք բազմաբևեր շերտերում, այսինքն եւ մշակութային, եւ բարձրաստիճան պաշտոնյաների, եւ ծերերի, եւ երեխաների, քանի որ ներկայացել ենք մշակույթ։ Այնտեղ այլ կերպ են ընթանում մեր ելույթները, այլ կերպ են ընթառաճում եւ իրենց մոտեցումները արվեստին մեզ համար բացահայտում են։ Դեսպանի առաքելությունը կկատարում։ Կարելի է ասել մշակույթի դեսպանի։ Մենք այս պարագայում ունենք խնդիր երկիր ներկայացնելու, է բնականաբար ընտրում ենք լավերի մեջից լավագույնին։
որտեվ այս պարագայում ոչ միայն գնում են պարելու, այլ գնում են երկիր եւ ազգ ներկայացնելու, ինչը շատ կարեւոր է։ Եվ նաեւ մեր շրջագայության ընթացքում, այս փոխանակման, Ամերիկայի փոխանակման ծրագրերի ընթացքում մենք ունենք ինտերակտիվ մաս, որտեղ կապ չունի բարձրաստիճան, ամերիկացի մարդիկ են, դպրոցական երեխաներ են, ուսանողներ են, մենք բոլորին սովորեցնում ենք հայկական պաշ։ Եվ տեսնեք, ինչ արագությամբ, ինչ օպերատիվությամբ եւ ինչ պրոֆեսիոնալ ձևով իր մատուցման միջոցով ընդամենը 1-2 շարժումից հետո մարդիկ սկսում են պարել։ Եվ սա հայ ազգը եւ մեր մշակույթը տարածելու, խրախուսելու ամենալավագույն ձևերից մեկն է, եւ նաեւ կարող եմ նշել, ինչքան ամերիկյան թերթերի գլխագրերում էր մեր այցելությունը, եւ նաեւ պարախմբի մասին ինչքան գովեստի խոսքեր էին հնչում։ Ձեր կերպարի մի այսպես բար արտահայտվածքից, հա, որ կարողացել եմ նկատել, ձեզ բոլորը սիրում են։ Ձեզ սիրում են ձեր գործընկերները, ձեզ սիրում են ձեր ուսուցիչները, բայց խելագարի պես ձեզ սիրում են ձեր սաները։ Դուք իրենց համար ոչ միայն պարուսույց եք, այլ նաև ավակընկեր եք, դուք իրենց համար մենթոր եք, դուք իրենց համար ուսուցիչ եք, դուք իրենց կյանքում ունեք շատ լուրջ դերակատարություն։ Ես կարծում եմ, որ այստեղ զուտ մանկավարժական գիտելիքները չեն, դա նաև ձեր անձից բխող շրալսերն է եւ մնացած ամեն ինչը, որ տալիս եք իրենց։ Ես էլ իրենց եմ սիրում։ Ես կյանքն եմ սիրում, իմ օրն եմ սիրում, իմ կողքի մարդկանց եմ սիրում, ում չեմ ճանաչում, նրան եմ սիրում։ Գիտեք, սերը այս կյանքում ամենակարևոր գործոնն է։ Այո։ Եվ եթե դու սիրում ես քո կյանքը, սիրում ես այն, ինչի մեջ ապրում ես, ավտոմատ դու սեր ես փոխանցում։ Այո։ Եվ կարելի է մեր կյանքից անել նեգատիվը, որովհետև որտեղ կա կյանք բառը, ապրել բառը, այնտեղ կան խոչընդոտները, այնտեղ կան դժվարությունները, եւ իրականում ես սիրում եմ դժվարություններ։ Եվ հաճույք եմ ստանում դժվարությունների հաղթահարելու ճանապարհն անցնելով։ Դա ինձ հաճելի է։ Ես էլ սիրում եմ թե իմ աշակերտներին, թե իմ ուսուցիչներին, եւ բոլորին, ինչու՞ չսիրել։ Տեսել եմ, ինչպես ինքը շփվում թե երեխաների հետ, թե ծնողների հետ։ Դա արդեն այնքան բան է ասում, անգամ եթե ես Տիգրանին անձնական չճանաչեմ որպես մարդ, այնքան բան է ասում այդ շփումը։ Նա իմ ճանաչած այն եզակի մարդկանցից է, ով ունի իր ներսում անսահման սեր։ Նա կարող է իր շուրջ կուտակել հարյուրավոր մարդկանց եւ անմնացորդ սեր նվիրել նրանց։ Երևի թե դա է պատճառը, որ լինելով ինքը խիստ, երբեմն նաև շատ կտրուկ իր խոսքում, բայց երբեք ոչ մի երեխա իրենից չի նեղանում իր այդ դիտողությունների եւ խստապահանջության համար։ Լավ, իսկ ինչ հատկանիշներ են պետք ուսուցանելու համար, հա, լավ մանկավարժ լինելու համար։ Առաջին հերթին պետք է սիրես քո գործը, պետք է սիրես երեխային, մանուկին, որպեսզի կարողանաս նրան վարժեցնել։ Առաջինից հետո, այսինքն ստորակետ, երկրորդ կետը դա համբերությունն է։ Հաջորդը պատասխանատվությունն է ստիս, որ դու կարողանաս այն գործը, որը վերցրել ես քո ուսերին, կրթելու մատաղ սերնդին, կրթելու երեխային, մոտենաս պատասխանատվությամբ։ Ասում են, մանկավարժը նաև ծնողները, բայց երեխան, երբ որ գալիս է ուսուցչի մոտ, նա ունի X ժամանակ, եվ դու ունես սահմանափակ ժամանակ այդ օրը, այդ պահին երեխային կրթելու։ Եթե ինքը չլինես հայրենասեր, ինքը չլինես այն արժեքները կրողը, որը քեզ փոխանցվել է սերնդե սերունդ, դու չես կարող լինել լավ մանկավարժ։ Ցանկացած բնագավառում գործնություն ծավալող մանկավարժը ստիս պետք է լինի հայ գենը կրողը, հայոց պատմությունը կրողը, քանի որ մանկավարժության հետ մեկտեղ դու երեխային, մանուկին սերմանում ես հայ լինել։ Այո։ Ըստ իս դա ամենակարևոր հատկանիշը պետք է լինի մանկավարժական գործնություն ծավալող յուրաքանչյուր անձի մոտ։
Շատ լավ, դու դասավանդիր, սովորեցրու քո այն նեղ մասնագիտականը, որը կրում ես, բայց չի կարող դա լինել առանց հայկականության։ Եվ երեխային պետք է կրթել, դաստիարակել, բերել հասցնել հայրենասիրության մաքսիմում կետին, որ նա հասկանա, թե որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Հայը համարվելով աշխարհի ամենահին ազգերից մեկը չի կարող ուղակի իրավունք չունի մոռանալու այդ մասին, իր անցած ճանապարհը, իր հերոսական ճանապարհը, իր հայ մեծերին եւ ինչու՞ չէ այսօր փողոցում քայլող մարդկանցից են վաղվա մեծերը, իսկ նրանց լավագույնը բացահայտողը հենց մանկավարժն է։ Ամբողջ ճամփորդության ընթացքում ինքը երբեք պարապ չէր մնում, կամ համակարգիչներ իր մոտ աշխատում էր, կամ անցնում էր ավելի շատ իր մանկավարժական գործնեությանը, երեխաներին կրթելով էր զբաղվում։ Այսինքն ոչ մի րոպե այս մարդը իր կյանքի ընթացքում պարապ չէր անցկացնում, որ ինձ շատ տպավորեց եւ նաեւ սովորեցնում էր, թե մարդկային հարաբերությունների մասին, թե պարի մասին եւ հայրենասիրության մասին, մեր ազգի մասին եւ ինչպես կլանված երեխաներ այդ ամենը լսում էին եւ կարծում եմ, որ իր մոտ այցելող բոլոր երեխաները ոչ միայն պարել են սովորում, այլ նաեւ կրթվում են եւ դառնում մարդ, հայ մարդ։ Ինչո՞ շատ ուրախանալի է։ Միշտ ինքը կանգնած է երեխաների կողքին ու դա ոչ միայն դահլիճում, այլ թե դահլիճից դուրս, թե ինքը որպես հայր է մոտենում իրենց։ Այսինքն անտարբեր չի ոչ մի երեխայի հանդեպ, բոլորի մասին տեղյակ է, բոլորին ճանաչում է, բոլորին այսպես առանձնակի վերաբերմունքով, անհատական մոտեցումով, շատ այսպես իր տեսակով ինքը յուրատուկ է։ Ու չեմ կար, չգիտեմ մեկին աշակերտներից, թե ծնողներից, որ իրեն չսիրեն։ Հայ մշակույթը փոխանցելու ճանապարհին ինչ դեր կատարեց Շանթ հեռուստաընկերության ազգային պարեր նախագիծը, որի ժյուրի կազմում հայտնվել էիք դուք։ Եվ ինչպես եղավ, որ հայտնվեցիք։ Մեծ հաճույքով ընդունեցի հրավերը, քանի որ հեռուստատեսային մակարդակով բարձրացավ պարարվեստը եւ ներկայացվեց հայ հասարակությանը եւ ոչ միայն հայ հասարակությանը։ Հայկական պարարվեստի ակունքների մասով, քանի որ կան պահպանողական կոլեկտիվներ արդեն եւ նրանց թիվը յուրախություն բոլորիս գնալով աճում է, մենք ունենք շատ լավ ազգագրական կոլեկտիվներ, Շանթ հեռուստաընկերությունը բերեց պարարվեստը առաջին պլան եւ բարձրացրեց հեռուստատեսային մակարդակը, ինչը ինձ համար մեծ ուրախություն էր որպես պարարվեստի ներկայացուցիչ։ Անկախ դրանից, ես կլինեմ ստեղծագործական կազմում, կլինեմ ժյուրիի կազմում, թե ոչ, հավատացնում եմ ձեզ, դա ինձ համար այնքան առաջնային չէ, ինչքան որ պարարվեստը մտներ մարդկանց տուն եւ մարդիկ հեռուստալիքները թերթելով հանկարծ հայտնվում էին մի տեղ, որտեղ խոսում էին պարարվեստից, որտեղ պարում էին, դա ինձ համար առաջնային էր։ Ձեր կերպարի մի անբաժանելի մասը եւս դա պերֆեկցիոնիզմն է, այսինքն դուք պետք է անեք լավագույնը, պետք է ունենաք լավագույնը, լավը ձեր համար զրոյական սանդղակն է, դուք ձգտում եք լավագույնի, իհարկե դա շատ լավ է, բայց պետք է դրա համար անել զողողություն, իսկ երբ դու ունես ընտանիք, ընտանիքը պետք է կիսի այդ զողողությունը։ Ձեր բախտը բերել է, որովհետև սերը ձեզ հանդիպել է ուսանողական տարիներին եւ ձեր գեղեցկուհի կինը պարուհի է, ով կարողացել է կիսել ձեր ճակատագիրը։ Եվ ես կարծում եմ, որ դուք ձեր հաջողությունների կերտման ճանապարհին ահագին բանով պարտական եք նաեւ իրեն։ Իհարկե, ընտանիքը բոլոր մարդկանց, բոլոր հայ մարդկանց ամենակարևոր անկյունն է։ Այո։ Եվ ին պարագայում երկրորդ տարբերակ չէր կարող լինել, քանի որ կինս, ընտանիքս պիտի լինեն այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք։ Այսինքն, եթե ասում են կյանքի կես, այո, ընտանիք, այդտեղ կա փոխմբռնում, այդտեղ կա սեր ամենակարևորը, այդտեղ կա հարգանք, այդտեղ կա
քննարկում եւ այստեղ ես կարող եմ մեծ ուրախությամբ ասել, որ ինձ մոտ դա հաջողվել է, մեզ մոտ դա հաջողվել է։ Իհարկե, եթե ես անում եմ մի բան, մի գործ, դա կամ պիտի անեմ լավ, կամ պիտի չանեմ։ Եվ առհասարակ այն պատասխանատվությունը, որը կրում եմ վաղվա սերնդի մոտ, կրթել իրենց, կրթել պարվեստի ճանապարով, չեմ կարող ես այդտեղ թերանալ։ Ես ինչ չեմ ների ուղակի, որովհետև երեխայի տարիքում նա եկավ մեզ մոտ 10 տարեկանում, նա 10 տարեկանում պիտի ստանա ինֆորմացիա, իր մոտ էլ չի կրկնվելու այդ տարիքը։ Այո։ Եվ ես մոտենում եմ գործին այս պատասխանատվությամբ, իսկ դա կիսողը, իմ սիրելի կինը, հենց իմ բնագավառից շատ լավ հասկանում է եւ մենք այս բոլոր առումներով միակարծիք ենք։ Ինչը կարող էր դուր գալ այն էլ այն ժամանակ 19 տարեկան աղջկան, որ նա այդքան լինելով երիտասարդ ուներ հստակ նպատակներ եւ այդ նպատակներին հասնելու հստակ ճանապարհ։ Նա գիտեր այս կյանքից իրեն ինչ է պետք եւ ինչպես պետք է շարժվի, որ հասնի այդ նպատակների լուծմանը։ 10 տարի առաջ մեր ընտանիքի ստեղծման հետ մեկտեղ ստեղծվեց մեր մեծ ընտանիքը, Profart Studio-ն։ Պիտի խոստովանեմ, որ հեշտ չի եղել, որովհետև նորաստեղծ ընտանիքի երիտասարդ զույգերի համար միաժամանակ երկու ընտանիք կառուցել հեշտ գործ չի։ Մենք զբաղվում ենք եւ մակրության հարցերով, եւ տեխնիկական հարցերով, եւ դասավանդման հարցերով, բոլորը մեր երկուսիս աշխատանքներ, բայց նվիրումի, մեծ նվիրումի եւ սիրո արդյունքում մենք հաղթահարեցինք այդ դժվարությունները, եւ պիտի ասեմ, որ Տիգրանը իր տեսակով շատ պայքարող տեսակ է, եւ նա միշտ կրկնում է, ես սիրում եմ խոչընդոտներ եւ հաղթահարել այդ խոչընդոտները, որովհետեւ դրանից հետո ես ավելի ուժեղանում եմ եւ ավելի առաջ եմ շարժվում դեպի նպատակը։ Հատկապես մասնագիտության մեջ դժվար է տեղավորվել, ընտանիքը համատեղել, եւ բայց իրենք երկուսով այնքան ուժեղ են, այնքան ամուր են, այնքան սիրով են, այնքան պրոֆեսիոնալ են բոլոր իմաստներով, որ իրենք կարողանում են իրենց խնդիրները հարթեն եւ ամբողջը տեղավորեն այդ արվեստի, պարարվեստի, հատկապես պարարվեստի մեջ։ Ինձ համար գերագույն հաճույք է ընտանիքի հետ ժամանակ անցկացնելը երեխաների հետ։ Դուք ունեք երկու հրաշալի զավակ, ձեր որդին եւ դուստրը, ովքեր նույնպես պարում են, չէ՞։ Այո, նրանք նույնպես պարում են դեռ երբ նոր էին ծնվել, անգամ պարում են, երբ հղիության ընթացքում երաշցիան ձայներ լսվում էր տանը։ Այո, նրանք պարում են, սիրում են իրենց գործը, սիրում են իրենց կյանքը, եւ մենք փորձում ենք այնպիսի սերունդ դաստիարակել, այնպիսի երեխաներ, որոնք եւս պիտանի կլինեն ոչ միայն մեզ, ոչ միայն ընտանիքին, այլ նաեւ հայրենիքին։ Իր տեսակով շատ նվիրվող տեսակ է, եւ դա հատկապես երևում է իր նվիրվածությունը ընտանիքի հանդեպ։ Իր շատ զբաղվածության հետ մեկտեղ նա փորձում է չնեղացնել եւ ինձ, եւ երեխաներին, եւ մաքսիմում փորձում է թեկուզ քիչ, բայց շատ պրոդուկտիվ ժամանակ անցկացնել հատկապես երեխաների հետ։ Եվ մեր տան շատ քնկոտները, ես ու տղաս ենք, ու առավոտյան ուղակի վայելելու պահեր են իր եւ աղջկա շփումը, ինչպես են արթնանում վաղ, իրար համար համեղ ուտելիքներ, նախաճաշ են պատրաստում, հյուրասիրում են իրար, դա աննկարագրելի երևույթ է ինձ համար, եւ ունեն տղայի հետ առանձին շփման ժամեր, որ մենք պիտի չխառնվենք իրեն զրույցին, դա տղայական զրույցներ է։ Ուզում եմ ասեմ, որ նա ամեն ինչ հասցնում է, եւ ընտանիքում, եւ աշխատանքում։ Նույնիսկ այդ հեռավորության վրա տոնորերին անպայման կնոջը ծաղիկներ պետքա ուղարկեր, զանգեր, իր ուշադրության կենտրոնում լիներ, ինչ հոգատարությամբ հեռվից հեռու երեխաներին պետք է դիրություն աներ, դասեր արել են, ինչպես այ վալ։ Ամեն բան ինքը որպես ընտանիքին նվիրված անձնավորություն շատ տպավորված է, որ երիտասարդ մարդ այդպես ընտանիքին նվիրված լինի եւ սիրի։ Շատ լարված առօրյայից հետո, հա,
այն քիչ ազատ ժամանակը ձեզ որտեղ կարելի է տեսնել։ Ազատ ժամանակը շատ քիչ է լինում։ Այո։ Ինձ կարելի է տեսնել ընտանեկան մթնոլորտում, ընկերական մթնոլորտում, քաղաքի տարբեր տեղերում, որտեղ կան ընկերներ, որտեղ կան մարդիկ, որոնց հետ այդ ազատ ժամանակը ես ցանկություն եմ ունենում անցկացնել, եւ ես պիտի առիթից օգտվելով իմ բոլոր ընկերներին ասեմ շնորհակալություն, քանի որ ընտանիքից զատ նրանք եւս շատ հաճախ ինձանից նեղանում են, որ ինչ որ հավաքույտում, ինչ որ ընկերական միջավայրում, ինչ որ X ժամի հրավիրելով ես ուղակի ծանրաբեռնվածությունից ելնելով չեմ կարողանում ներկանալ, բայց դե նրանք էլ իմ ընկերներն են։ Այո, ձեր կյանքի անբաժանելի մասը կազմում են ձեր ընկերները։ Այո։ Իսկ ով կարող է լինել ձեր ընկերը, ինչպեսի հատկանիշներով աստված մարդը։ Իմ ընկերը կարող է լինել աստվածավախ մարդը, հավատքով մարդը։ Իմ ընկերը կարող է լինել սիրով մարդ։ Իմ ընկերները իմ ընտանիքի անդամներն են։ Նրանք այստեղ մտնում են այնպես, ինչպես որ մտնում են իրենց տուն։ Այն նրանք կարող են լինել իմ ընկերները։ Տիգրանը ունի նաև շատ տարբեր բնագավառներից ընկերներ, ոչ միայն արվեստի բնագավառում, այլ նաև շատ հակառակ բնագավառներից, ու ես միշտ զարմանում եմ, ասում դու ո՞նց ես կարողանում շփվել եւ նրանց հետ, որ այդքան տարբեր է մտածելակերպը, եւ ունի տարբեր աշխարհի տարբեր երկրներում, եւ մենք աշխատանքի բնույթով էլ շատ ենք շրջագայում, եւ բոլոր տեղերում ինքը ունի դիմավորող, ընդունող, ճանապարհող եւ բարին կամեցող ընկերներ։ Տիգրանի հետ ընկերություն եմ անում, ընկերություն եմ անում շատ վաղուց, եւ փարկաստում մեր ընկերությունը սկսվել է մասնագիտությունից։ Ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետև մասնագիտության մեջ ընկերություն անելը այդ մեծ ձեռքբերում է այսօր։ Իրա շնորհիվ ձեռք բերեցի եւ ունեցա շատ ավելի երիտասարդ ու շատ ավելի լայն մտածելակերպով ընկերներ։ Իրա ընկերներն էին, իրա շրջապատներին, որոնց հետ մինչև օրս, մինչև հիմա ընկերություն եմ անում, շատ լավ հարաբերությունների մեջ եմ։ Ինքը կարողանում է իր ընկեր կիսել, նաև իր ընկերներին կիսել, ծանոթացնել, մեծ շրջապատ ստեղծել, լայն մտածել։ Այդ բնորոշա տաղանդավոր մարդկանց։ Սոս Սարգսյանը ասում էր, ընկերը նայա, ով քո հետ գոնե 10 հարցի շուրջ 8-ը համաձայնա։ Այն մեկը կարա վիճելի լինի, մեկն էլ կարա չհամաձայնվի, բայց 10 հարցից գոնե 8-ը, եթե համաձայն եք իրար հետ, եթե կիսում եք այդ դիրք որոշումը, ուրեմն ընկերներ եք։ Ես երևի 10-ից 10 կարամ ասեմ Տիգրանի հետ, որ 10-ից 10 բոլոր հարցերում այդ մի դա վախենալու էլ է, էլի։ Ընկեր ասվածի, ընկեր բարի, ընկեր երևույթի, գաղափարախոսության հոմանիշն է Տիգրանը։ Այսինքն, երբ որ ասում ես ընկեր, մտքիդ մեջ միշտ ինչ-որ մեկը գալիս է, չէ՞։ Այս դեպքում Տիգրանը գալիս է իմ մտքին։ Որ շատ ընթարցում եք, սեղանի գրքեր ունեք, չէ՞։ Այո, սեղանի գրքերս արվեստից են, սիմվոլիզմից են, այն ամենից են, ինչը կապում է արվեստին։ Հայտնի մարդկանց կենսագրությունն է, նրանց անցած ճանապարհն է։ Շատ եմ սիրում ուսումնասիրել հայ գրականություն եւ հայ մեծերին։ Հիմնականում ընթերցում եմ հայկական գրականություն, նեղ մասնագիտական։ Իսկ երեխաների հետ ինչ եք անում ու ինչ եք խոսում իրենց հետ։ Երեխաների հետ անում եմ ինչ հնարավոր է։ Խաղում ենք, դասեր ենք անում, ստուգումներ ենք անում, սպորտով ենք զբաղվում, իրենց հետ խոսում ենք բարությունից, իրենց հետ խոսում ենք հայ լինելուց, մարդ լինելուց,
փորձում ենք երեխաների մեջ սերմանել սերը դեպի ընկերոջը, սերը դեպի ընտանիքը, սերը դեպի տատիկ պապիկները, բարեկամ հարազատները։ Իմ հայրիկը շատ հրաշալի հայրիկ է, ես նրան շատ եմ սիրում։ Ես իմ հայրիկի հետ սիրում եմ իմ PlayStation-ով խաղալ եւ նրա հետ շատ հաճելի ժամանակ եմ անցկացնում։ Իմ հայրիկը գերազանցիկ է սովորել եւ ես ուզում եմ նրան նմանվել եւ պարով եմ ուզում նրան նմանվել, որովհետեւ նա շատ է սիրում պարը, շատ աշխատասեր է եւ ես էլ եմ ուզում իրա նման լինել։ Ես որ մեծանամ կդառնամ պարող, նաեւ ուզում եմ ֆուտբոլիստ էլ դառնամ։ Հենց տան այս հատվածը իմ ամենասիրելի հատվածներից մեկն է, քանի որ այստեղ ոչ միայն ալկոհոլային խմիչքներ են, այլ այստեղ հավաքածու է աշխարհի տարբեր երկրների ներկայանալի խմիչքների, այսինքն որտեղ որ ես շրջագայում եմ, դա կարելի ասել վերածվել է հոբի եւ բերում եմ այդ երկրին, այդ տարածքին կամ այդ քաղաքին բնորոշ որևէ խմիչք, որը իհարկե սա իմ կոլեկցիայի կարելի ասել 1/4 մասն է, բայց այստեղ ամփոփված է հենց այդ խմիչքներից, թե գինիներ, թե կոնյակներ, տարատեսակ, թե վիսկիներ եւ խմիչքներ, որը որ հնարավոր չէ նաեւ ինչ որ ձեւով գտնել Հայաստանում։ Մեր տան ամենա էներգիա ինձ տվող անկյունը շատ փոքրիկ, շատ գողտրիկ հատված է, իմ առօրյան սկսվում եւ վերջանում է այդ հատվածը տեսնելիս եւ այդ հատվածում աղոտ քանելիս։ Ասում են երազանքները իրականանալու հատկություն ունեն։ Այս պահին դուք ինչ եք երազում եւ ինչ եք պլանավորում։ Ձեզ մոտ երազանքները դրանք նպատակներ են եւ անելիքներ են։ Ինձ մոտ երազանքներ, նպատակները բաժանվում են երկու մասի։ Մեկ իրատեսական, մեկ քիչ իրատեսական։ Երազում եմ Հայաստան աշխարհը տեսնեմ ամուր, սիրով լի։ Երազում եմ տեսնեմ մարդկանց, ովքեր իրենց գործն անում են լիարժեք, առանց գլուխ պահելու, առանց խափելու, առանց ստելու, առանց քծնվելու։ Երազում եմ հայ մարդուն տեսնել բանիմաց, ոչ եսասեր, տեսնել ինտելեկտուալ զարգացած հայ։ Մեր շրջապատում իհարկե շատ են նրանք, բայց հայի համար քիչ են։ Նպատակները բազմաթիվ են, ամենուր են ստեղծվում նպատակներ եւ մենք գնում ենք դրա հետևից։ Նպատակները մեր աշխատանքային բնագավառում են հասնել, այլ ավելի կատարելության հայկական երագույնը մեր մասնագիտական առումով բարձրացնել, ավելի շատ երկրներում ծանոթացնել հային, ավելի շատ օտարների հետ, ավելի շատ մարդկանց բերել Հայաստան, ավելի շատ ճանաչացնել Հայաստանը եւ հային։ Դրա համար պետք է որ հայազգը ցանկանա ինքը իրեն ճանաչել։ Երբ որ մենք ինքներս մեզ լավ ճանաչենք, կկարողանանք դիմացինին մեզ ներկայացնել, ներկայացնել ճրգրտված, ներկայացնել փաստերով, ինչը որ կարծում եմ դեռևս մեր երկրում արվում է թերի։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հրաժեշտին ես ուզում եմ կրկին վերադառնալ ձեր այն պատին, մշակույթի երախտավորներով։ Գիտեք, ուրվագծվել է ճանապարհը եւ արդեն որոշակիորեն հասկանալ է, որ ձեր նկարը եւս պետք է հայտնվի այդ շարքում։ Այս զգացողությունը ժամանակ ամեն ինչ ցույց կտա։ Ես ունեմ ցանկություն, նպատակ, որը հանրային չէ։ Մենք շատ հանգիստ մեր գործն անում ենք։ Եվ հաղորդման սկզբում նշեցի, որ իմ կարևոր բնավորության գծերից մեկը ակնկալիքներ չունենալն է։